Բարև ձեզ, դուք դիտում եք հանրային հեռուստաընկերության բաց հարթակ հաղորդումը։ Այսօր տաղավարում քննարկելու եմ արաբական աշխարհում տեղի ունեցող իրադարձությունները եւ զարգացումները, ինչպես նաեւ միտումները։ Իմ հյուրն է արևելագետ Արմեն Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար եւ առաջին հարցս. Ինչ իրավիճակ է այսօր ձևավորվել արաբական աշխարհում, որին հատկապես Հայաստանի Հանրապետությունը եւ մենք որպես հայ ժողովուրդ պետք է ուշադրություն դարձնենք։ Ընդհանրապես Արաբական աշխարհում տեղ ունեցող գործընթացները բավականաչափ կարևոր են առհասարակ ամբողջ մեծ տարածաշրջանի համատեքստում, որտեղ դրանք մի կարևոր բաղադրիչն են, հատկապես հաշվի առնելով այն իրողությունը, որ նաև մեր տարածաշրջանում, նաև Հայաստանի Հանրապետության հետ առնչվող մի շարք կարևոր դերակատարներ ակտիվ, ուրեմն, խաղացող են, ակտիվ դերակատարում ունեն նաև այս տարածաշրջանում ընթացող գործընթացներում։ Գիտեք, վերջին 4 տարիների ընթացքում որակապես կարևոր փոփոխություններ են տեղի ունեցել այս տարածաշրջանում, որը հատկապես պայմանավորված է Միացյալ Նահանգներում Դոնալդ Թրամփի վարչակազմի վարած մերձարևելյան քաղաքականության հետ, որը կարևորագույն առանցքային փոփոխություններ իրականացրեց եւ նոր իրողությունների սկիզբ դրեց այս կարևորագույն տարածաշրջանում, որը միաժամանակ առնչվում է տարածաշրջանի եւ անվտանգային միջավայրին, եւ տնտեսական միջավայրին, եւ իհարկե անշուշտ քաղաքական միջավայրին։ Ի սկզբանե, եթե դիտարկենք այս փոփոխությունների հիմքը, ինչպես արդեն նշեցի, ամերիկյան նախկին վարչակազմի քաղաքականություններ, որը միտված էր, որը երկու հիմնական, հա, եթե ընդհանրացնենք, երկու հիմնական ուղղությամբ էր։ Առաջինը Իսրայելի անվտանգության ամրապնդումը, որը միտված էր, որին ուղղված էին ոչ միայն ռազմական, այլև հստակ քաղաքական, ուրեմն, գործընթացներ, եւ երկրորդը, ուրեմն, տնտեսական միացանալի տնտեսական դիրքերի համապնդումը նաև այս տարածաշրջանում։ Հատկապես առաջին ուղղությամբ իրականացած մի շարք քայլեր դարձան հենց նշածս այդ որակապես նոր իրավիճակին։ Առաջինը, եթե այսպես թվարկելով գնամ ըստ կարևորության, առաջինը արաբ-իսրայելական հակամարտության շրջանակներում տեղ գտած փոփոխություններն էին, որի բարձրակետը հանդիսացան Պարսից ծոցի եւ, ուրեմն, Հյուսիսային Աֆրիկայի մի շարք երկրների հետ Իսրայելի հաշտության գործընթացը, որը Աբրահամյան համաձայնագրեր, հա, այս կարևոր անվանման տակ մտավ պատմության մեջ։ Մյուս կարևոր իրադարձությունը Պարսից ծոցում եղած հիմնա, ուրեմն, նախկին արաբական երկրների միջև եղած հակամարտություններ Կատարի հետ կապված, որը դարձյալ եւս սկիզբ էր առել Միացյալ Նահանգների նոր վարչակազմի, ուրեմն, քաղաքականության համատեքստում, եւ խորհրդանշական էր, որ դրա վերջին շրջանում արդեն այս խնդիրը եւս կարգավորվեց, եւ որն էր դրա նպատակը, հիմա գալիս եմ երրորդին արդեն, Իրանին զսպելու քաղաքականությունը։ Եթե հիշում եք Միացյալ Նահանգների Դոնալդ Թրամփի հենց պաշտոնավարման շրջանում առաջին կարևորագույն քայլերից մեկը Իրանի միջուկային համաձայնագրից դուրս գալն էր, որը ևս միտված էր Իսրայելի անվտանգային միջավայրը բարելավելուն, եւ դրան զուգահեռ կային մի շարք այլ զուգահեռ գործընթացներ, որոնք նպաստելու էին սրան։ Բայց առաջին 4 տարվա ընթացքում Թրամփի վարչակազմը չկարողացավ իրականացնել այս քաղաքականությունը, եւ, ուրեմն, հասկանալով, որ այլևս հնարավորություն չի լինելու եւս 4 տարի պաշտոնավարելու, այստեղ եկան որոշակի հանգուցալուծումների, եւ որի նպատակը եւս միտված է լինելու արդեն հետ Թրամփյան
Միացյալ Նահանգների մերձարևելյան քաղաքականության շրջանակներում առավելապես կոնսոլիդացնելու տարածաշրջանում Միացյալ Նահանգների հիմնական դաշնակիցներն ընդդեմ Իրանի եւ ներկայում որ կարծես թե այս գործընթացն է ընթանում եւ սպասողական իրավիճակ է հատկապես տարածաշրջանի առանցքային դերակատարների մոտ այդ թվում նաեւ Թուրքիայի, որովհետև Թուրքիա միևնույն ժամանակ լինելով հանդիսանալով դաշնակից Միացյալ Նահանգներին, բայց դեռևս Բարակ Օբամայի նախագահության երկրորդ փուլում, նաև Թրամփի պաշտոնավարման շրջանում, ուրեմն որակապես նվազեցրել էր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, եւ այստեղ եւս գրեթե բոլոր առանցքային դերակատարների շրջանում դեռևս սպասողական վիճակը պայմանավորված Միացյալ Նահանգների նոր վարչակազմի տարածաշրջանային քաղաքականության հետ կապված։ Այսինքն հիմնական շեշտադրումը, որ արվում է այս պահին տարածաշրջանում, թե Միացյալ Նահանգների կողմից եւ թե արաբական երկրների Իրանին փոխսսպելու եւ հավասարակշռությունը պահելու միտում ունի։ Այս, տեսեք, այս սկզբունքը արմատավորվեց Թրամփի պաշտոնավարման վերջին շրջանում։ Բայց հաշվի առնելով նախ Բայդենի նախընտրական որոշ հայտարարություններ եւ նաեւ արդեն իսկ նրա վարչակազմում տարբեր պաշտոնյաների որոշ հայտարարություններ, կարելի է նշել, որ Միացյալ Նահանգների ներկա վարչակազմը անշուշտ փորձում է, եթե չասենք վերականգնել Իրանի հետ կապված նախկին գործընթացները, նույն ուրեմն այդ միջուկային համաձայնագրին անդամակցությունը, ապա գոնե ստեղծել միջավայր այս խնդրին դիվանագիտական ընթացք հաղորդելու, որովհետև կրկին եթե վերադառնանք 2017 թվականի մայիս, երբ որ Թրամփը հայտարարեց դուրս գալու մասին համաձայնագրից, ուրեմն հիմնական քաղաքական ուղղությունը դարձալ պատժամիջոցների, համակողմանի պատժամիջոցների միջոցով Իրանի զսպելն էր, իսկ որը բնականաբար հաջորդած երեք տարվա ընթացքում չունեցավ անհրաժեշտ արդյունք, որովհետև իրանական կողմը եւս իր քաղաքականությունը եւ ներքին եւ արտաքին պլանավորում էր այդ նույն ժամանակահատվածում հաշվի առնելու Միացյալ Նահանգներում իշխանափոխության հնարավորությունը, իսկ ներկայում մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգների վարչակազմը այնուամենայնիվ փորձ է անում վերականգնելու նախկին դերակատարումը եւ դիվանագիտական գործընթացների շրջանակներում փորձել հանգուցալուծել, բայց միևնույն ժամանակ կարևոր մի նշանակություն եւս կա, այստեղ Թրամփի օրոք արձանագրված արդյունքների կիրառումն է դիվանագիտական այդ գործընթացներում, այսինքն այն, որ Իրանը բավականաչափ թուլացել էր վերջին 3 տարիների ընթացքում եւ քաղաքական առումով, տնտեսական առումով, եւ իհարկե այս հաջողությունները հաշվի առնելով փորձարում Իրանին շատ ավելի լայն նոր գործարք պարտադրել, եւ խոսքը ոչ միայն արդեն միջուկային ծրագրին է վերաբերում, այլ նաև Իրանի հրթիռաշինական ծրագրերին, տարածաշրջանում տարբեր հովանավորալ խմբավորումների հետ համագործակցությանը եւ այլն։ Իրանը իր դիրքերից դեռևս կարծես թե այսպես բավականաչափ կարծր դիրքորոշում է ցուցաբերում, այսինքն Միացյալ Նահանգները հանդես է եկել արդեն իսկ առաջարկով, որ պատրաստ է վերադառնալ կամ դադարեցնել պատժամիջոցները, եթե Իրանը դադարեցնի Ուրվանի հարստացման գործընթացը։ Իրանից էլ պատասխան դիվանագիտական հայտարարությունն է հնչում արդեն մի քանի մակարդակով, որ Իրանը պատրաստ է գնալ փոզիչման միայն Միացյալ Նահանգներից հետո, քանի որ առաջինը պատժամիջոցների դադարեցումից հետո հիմնական քանի որ առաջինը Միացյալ Նահանգներն է դուրս եկել, միակողմանին դուրս եկել համաձայնագրից, եւ հետեւաբար առաջինքայինը պետք է Վաշինգտոնը։ Թուրքիայի եւ արաբական երկրների միջև նախորդ ժամանակաշրջանում բացասական ֆոն ձևավորվեց եւ որոշակի կոալիցիա ձևավորվեց Թուրքիայի դեմ Անկարայի հավակնությունները զսպելու եւ հավակնությունները կանխարգելելու համար։ Այս պահին ինչ իրավիճակ եւ ինչ կարող է կանխատեսել այդ ուղղությամբ։ Շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել
ընդհանրապես տարածաշրջանում եւ սրա սկիզբը, ինչպես արդեն նշեցի, 2020 թվականի տարեվերջն էր, նախ ինչպես արդեն նշեցի, արաբական երկրների Իսրայելի հետ համագործակցության տեսանկյունից արաբական աշխարհը մոտկոպես Պարսից ծոցում այդ ուրեմն եղած հակամարտության կատարի հիմնախնդրի հանգուցալուցման հետ կապված եւ Թուրքիայի հետաքրքիր եւ այսպես բավականաչափ ուշագրավ քաղաքականությամբ Արցախյան վերջին պատերազմից անմիջապես հետո մենք ականատես եղանք Թուրքիայի կողմից բոլոր նախկին կոնֆլիկտային ուղղություններում դերակատարման նվազեցման, հա, այս հավակնոտ դերակատարման նվազեցման Արցախի մեղմացման, այո, տոնի մեղմացման, դա եւ Եվրամիության ուղղված եւ ուրեմն այդ արևելյամիջեր կրականում ստեղծված իրավիճակի հետ կապված Հունաստանի հետ հարաբերություններում, Իսրայելի հետ հարաբերություններում, Միացյալ Նահանգներին ուղղված բավականաչափ հետաքրքրություն, Հայաստանի ուղղությամբ անշուշտ, իհարկե, իհարկե այդ հայտնի երեք գումարացիակ ձևաչափի տեսանկյունից եւ նաեւ արաբական երկրներին ուղղված անգամ նշեմ, եթե չսխան նախորդին ավարտվեց Թուրքիայի արդոս նախարար Մևլութ Չավուշօղլուի միաժամանակ 3 արաբական երկրներ կատարած այցը, որը եւս երևի թե այս ուրեմն քաղաքականության համատեքստում է եւ որն էր նպատակը, նպատակը նախքին ուրեմն այս խնդրահարույց հարաբերություններում ուրեմն որոշակի համարին դպս դրական միջավայրի ձևավորումներ, որը կարող է օգտագործվել նաև Միացյալ Նահանգների ուրեմն նոր վարչակազմի բանակցություններում, այսինքն ստեղծելու այնպիսի դրական միջավայր, որպեսզի նվազագույնի հասցվի Միացյալ Նահանգների կողմից այդ հնարավոր քաղաքական ճնշումները Անկարայի նկատմամբ, Անկարայի հատկապես տարածաշրջանը ապականասող տարբեր ուրեմն գործողությունների առումով եւ այս առումով կա անշուշտ որոշակի դրական իրավիճակ եւ Թուրքիայի գործողությունները, այս քայլերը, որոնք հիմնական հռետորաբանության եւ մասամբ նաեւ դիվանագիտական հարթություններում են, դրականորեն ինչ որ սпасել էր ողջունվեցին արաբական երկրների կողմից եւ մենք տեսնում ենք, որ այսպես որոշակի նվազում կա գոնե նախկին լարվածության, բայց ինչն է հետաքրքիր, որ բոլորը, հա, բոլոր դերակատարները, որոնք նախկինում ունեցել են խնդիրներ Թուրքիայի հետ, շատ լավ հասկանում են, որ սա իրավիճակային, այսպես քայլ է կամ դիրքորոշում է, միջանկյալ դիրքորոշում է Թուրքիայի կողմից եւ Անկարան, հատկապես պաշտոնական Անկարան Թուրքիայի գործող վարչակարգի պաշտոնական շրջանում ունի հստակ հավակնություններ եւ գնալու է դրանց առարկայացմանը։ Պատահական չէ, որ տեսեք, ընդամենը օրերս Սաուդյան սաուդական լրատվամիջոցներից մեկը ընդհանուր առմամբ փորձել էր վերլուծել իրավիճակ անվտանգային իրավիճակ ամուր տարածաշրջանում եւ այսպիսի մի կարեւոր շեշտադրում էր կատարել, որ չնայած եւ ամբողջ տարածաշրջան եւ ամբողջ աշխարհ այսօր թիվ 1 տարածաշրջանային հիմնախնդիրը համարում է իրանական Իրանի միջուկային ծրագիրը, բայց դրան շատ ավելի վտանգավոր է Թուրքիայի ուրեմն քաղաքականություն, հավակնոտ քաղաքականությունը այս ուրեմն նեոոսմանիզմի գաղափարական գաղափարի հատկապես ներքո եւ պանիսլամիզմի, որը ուղղակիորեն առնչվում է մեր ցարավիկին եւ հատկապես արաբական աշխարհին եւ դրան գումարած իհարկե մի այսպես հետաքրքիր օրինակ էլ կարող եմ ել Սաուդյան Արաբիայի քաղաքականությունը, եթե հիշում եք անցյալ տարվա հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին Սաուդյան Արաբիան բոյկոտ հայտարարեց թուրքական ապրանքներին, այո, որից հետո այսպես թուրքական ժեստերից հետո իբր ներկայացվեց հարաբերությունների բարելավման գործընթաց, բայց սա դարձյալ քարոզչական եւ դիվանագիտական հարթությունները միայն, որովհետեւ ես կարող եմ բերել ընդամենը 2021 թվականի հունվարի ցուցանիշները, համեմատած 20 թվականի, այսինքն 1 տարի առաջ հունվարի
ցուցանիշների մոտավորապես 92%-ով երկու երկրների միջև նվազել է ուրեմն առևտրաշրջանառությունը, որը հստակ ցույց է, այսինքն նաև արաբական աշխարհում շատ քիչ գիտակցումը, որ Թուրքիան ինչ-որ խաղ է խաղում, փորձելով ավելի բարելավել դիրքեր հետագա իր հավակնոտ քաղաքականությունն իրականացնել։ Միգուցե նաև կանխարգելելով Ամերիկայի Միացյալ Նահանգների ազդեցության վերականգնման եւ հետագա զարգացման ծավալը։ Այո, միանշանակ, այսինքն գիտեք, մի այսպեսի կարևոր նրբություն էլ կա վերջին 2 տարիների ընթացքում եւ արաբական կարևոր երկրների եւ նաեւ Իսրայելի տարբեր վերլուծական կենտրոններ գնահատելով տարածաշրջանում անվտանգային հիմնական սպառնալիքը, նախկին արաբ-իսրայելական հակամարտության պաղեստինյան հիմնախնդրի եւ Իրանի միջուկային ծրագրի համեմատությամբ շատ ավելի գերակա դիրք են տվել գնահատել, դիրքում են գնահատել Թուրքիայի հավակնոտ քաղաքականությունը, այսինքն բոլորի համար ակնհայտ է, որ տարածաշրջանում եւ ինչը եւ իրողություն է առնվազն վերջի 4 տարիներին բոլորս դնականատես ենք լինում Թուրքիան իր հարավանցյան բոլոր տարածաշրջաններում լարվածություն է ստեղծում եւ նշածս բոլոր երկրների այդ առաջնային վերլուծական կենտրոններ, անգամ Իսրայելի ուրեմն արտաքին քաղաքական հետախուզի Մոսադի հետ կապված վերլուծական կենտրոնները նույնպեսի գնահատականներ են հնչեցել, որ այսօր տարածաշրջանի համար թիվ 1 անվտանգային սպառնալիքը դա Թուրքիան է գործող վարչակարգի կառավարման շրջանում եւ նրա վրաց քաղաքականություն եւ գնահատականներն ու կանխատեսումներն են նույն դրամաբանության մեջ, այսինքն Թուրքիան շարունակելու է դեռեւս տևական ժամանակ մնալ որպես գլխավոր սպառնալիք տարածաշրջանային անվտանգության համար։ Պարոն Պետրոսյան, շնորհակալություն, որ այդ թեմային անդրադարձաք։ Սաուդյան Արաբիայի մասին հարցնեմ, նախորդ տարեվերջի ներկարծեմ, որ ազդակներ ստացվեցին Հայաստանի ուղղությամբ Սաուդյան Արաբիայից հարաբերությունները կարգավորելու, առաջին անգամ էր կարծեմ պատմության ընթացքում, որ շնորհավորանք հնչեց Սաուդյան Արաբիայից, իսկ միջև այդ հարաբերությունները զրոյական մակարդակի են եղել։ Ձեր կարծիքով որքան արդյունավետ օգտագործվեցին այդ ազդակները եւ ինչ քայլեր պետք է արվեին։ Դուք ո՞ր շնորհավորանքն են նկատում։ Կարծեմ նախագահային անկախության տոնի կապացությամբ։ Անկախության տոնի հետ կապված նախկինում եւս եղել են, եթե չեմ սխալվում, 2 տարի առաջ եւս 2018-19 թվականին եւս 18 թվականին եւս եղել են, դրանից առաջ եւս եղել են անկախության հետ կապված շնորհավորանքներ, որին եղել է համարժեք պատասխան, որտեղ մի քանի օր հետո էլ նրանց ազգային տոնն է եւ հայկական կողմը եւս շնորհավորել է, բայց այսպես որպես այդպեսին խորքային գործընթացների ես ականատես չեմ եղել, գուցե ձեր հենց նշած հարցի համատեքստում նաեւ որոշակի խոչընդոտ հանդիսացավ Արցախյան վերջին պատերազմը եւ մեր արտաքին քաղաքական օրակարգը բոլորովին այլ ուղղությամբ էր ընթանում, բայց ես կարծում եմ, որ նաեւ պատերազմը եւ դրա իհարկե ցավալի հետևանքները մեզ համար որոշակի հնարավորություններ ստեղծում են նաեւ Սաուդյան Արաբիայի հետ հարաբերությունների կարգավորման, դիվանագիտական հարաբերությունների հաստատման եւ ընդհանուր առմամբ ուրեմն զարգացման առումով, ոչ նաեւ Պակիստանի հետ, որը եւս գիտեք նույն հիմնախնդիրը պատճառաբանելով հրաժարվում է ճանաչել Հայաստանի Հանրապետությունը, այսինքն որակապես նոր իրավիճակ է ստեղծվել եւ սա եւս պետք է օգտագործվի իհարկե մեզ համար շահեկան դիրքերից, առավել եւս որ կա դրա հնարավորություն։ Ասեմ ավելին, Սաուդյան Արաբիայի հետ հարաբերությունների կարգավորման մասին վերջին 2 տարիների ընթացքում հաճախ էր խոսվում եւ անգամ եւ ինչն է կարեւոր, հենց հայկական կողմի նախաձեռնողականության արդյունքում փորձեր արվում որոշ արաբական երկրների միջնորդությամբ հարաբերություններ հաստատել եւ փորձել կարգավորել հարաբերությունները, խոսք է գնում Եգիպտոսի եւ անգամ Արաբական Միացյալ Էմիրությունների միջնորդության մասին, բայց ինչպես արդեն նշեցի, գործընթացի արդյունքներն այդպես էլ ականատես չեղանք եւ գուցե նաեւ դրան որոշակիորեն դրա պատճառներից մեկն էլ հատկապես 2020 թվականին պասիվ դիվանագիտական ուրեմն գործընթացները ամբողջ աշխարհում պայմանավորված COVID-ի համավարակով, այո,
Բայց հետ պատերազմյան շրջանում արդեն նոր իրողությունների համատեքստում կրկնում եմ, որ բավականաչափ դրական նախադրյալներ կան եւ որոնք պետք է օգտագործվեն։ Վերջին հարցս առնչվում է Հայաստանի արաբական աշխարհում ներկայացված լինելուն։ Ձեր կարծիքով որքանով է Հայաստանը արաբական աշխարհում ներկայացված եւ ինչ պետք է անել այդ ներկայացվածությունը բարձրացնելու եւ նաեւ հարաբերությունները այնտեղ զարգացնելու համար։ Դե ներկայացվածությունը, գիտեք, երկու հիմնական ուղություններով է եղել մշտապես։ Առաջինը մեր համայնքներն են, որոնք բավականաչափ կարևոր դերակատարում են ունեցել արդեն հետ անկախական ժամանակաշրջանում Հայաստանի Հանրապետության եւ մի շարք արաբական երկրների միջև հարաբերությունների հաստատման եւ զարգացման գործում, եւ երկրորդը իհարկե արդեն Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացությունները, որոնք կան գործում են որոշ արաբական երկրներում, որոշներում ունեցել են որոշակի հաջողություններ, որոշներում չի արձանագրվել մի շարք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով, բայց մշտապես Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները նշել են որպես արտաքին գերակայություն նաեւ այս ուղղությամբ աշխատանքները, հարաբերությունների զարգացումը։ Համենապես դրված ուրեմն նպատակներին որևէ մի կառավարություն չի կարողացել հասնել։ Այստեղ կարելի է որոշակի նաև դարձյալ օբյեկտիվ կերպով որոշակի ուրեմն պայմանավորել Արցախյան հակամարտության, որտեղ Ադրբեջանը, Թուրքիայի, ինչ որ նաև Պակիստանի հետ միասին փորձեր անում ամբողջ արաբական աշխարհում, մուսուլմանական աշխարհում ճնշում գործել, հատկապես օրինակ ենթադրենք նույն իսլամական համագործակցության կազմակերպության շրջանակներում, օգտագործելով այս կազմակերպության հնարավորությունները, ես երևի չեմ հիշում որևէ այս համագործակցության հանդիպում, համաժողով, որը չավարտվեր երկու հիմնական ուղղությամբ բանաձևով, մեկը Պաղեստինյան հիմնախնդիրներ, մեկը Արցախյան, հա։ Այսինքն նաև այս հնարավորությունները կամ թուրք-ադրբեջանական տանդեմի Հայաստանը ամենքեփ շրջափակելու քաղաքականությունը նաև որոշակյորեն ազդում էր Հայաստան-արաբական երկրներ հարաբերությունների զարգացման վրա, բայց հիմա ստեղծվել են հարաբերություններ, իհարկե ցավալի արդյունքների մեզ համար հիմա վրա, բայց քանի դեռ միջավայրը դրական է, կա հնարավորություն ձեր նույն նշած ներկայացվածությունը ավելի, այսպես, բազմաշերտ դարձնելու, մանավանդ կրկնում եմ, որ դրական ազդակներ բոլոր ուղություններից կան եւ անգամ ընդհանուր շահել նկատում, միաժամանակ մի քանի հարցություններ անվտանգայինի մասին կարող ենք նշել, վերադառնալով մեր առաջին հարցին, Թուրքիայից եկող սպառնալիքների հարցը, տնտեսականի հետ կապված, որտեղ հատկապես մի շարք ուղություններով մենք ունենք հնարավորություն, հատկապես օրինակ գյուղատնտեսության զբոսաշրջության ուղղությամբ, դեղագործական ուղղությամբ եւ այլն, տնտեսական բազմաթիվ ուղություններով կան հնարավորություններ ավելի ինլայնելու, քաղաքական ուղությամբ, եւ այս բոլոր հնարավորությունները պետք է օգտագործվեն արդեն մոտ ապագայում։ Եվ այստեղ մի կարևոր շեշտադրում եմ ցանկանում անել, որ հաշվի առնելով մեր երկրի նաեւ արտաքին քաղաքականության ուղությամբ օբյեկտիվորեն սահմանափակ վիճակ, այստեղ չափազանց կարևոր է դիվերսիֆիկացնելու հատկապես այդ քաղաքականությունը իրականացնող Հայաստանի Հանրապետության տարբեր կառույցների, ուրեմն, հնարավորությունները։ Դիցուք, օրինակ, մենք տեսանք անցյալ երկու տարիների ընթացքում, այսինքն հեղափոխությունից հետո, որ հատկապես արաբական ուղղությամբ շատ ավելի ակտիվ դերակատար ունեն նախագահի ինստիտուտը, գուցե պետք է ներքին կոնսենսուսի գալ փոխհամաձայնության, որ այս ուղղությունը, այո, իհարկե, որտեղ մեր, ես կկրկնում եմ, մեր օբյեկտիվորեն մեր հնարավորությունները սահմանափակեն, եւ դրան զուգահեռ նաեւ այսօր ունենք բազմաթիվ շատ ավելի առարկայական եւ կարևոր խնդիրներ, եւ այս առումով ես կարծում եմ, որ դիվերսիֆիկացումը կարևոր նախաքայլ կլինի տարբեր ուղություններով գոնե հավասարաչափ զարգացում ապահովելու համար։ Այսինքն ստեղծված իրավիճակներով պայմանավորված անհրաժեշտ վերբեռնում իրականացնել արտաքին քաղաքականության մեջ նաև արաբական աշխարհին ուղղված։ Միանշանակ,
Ես արդեն նշեցել, որ կոնկրետ ցուցանիշներով կարելի անգամ չափել, որ ինստիտուտը որոշությամբ ավելի շատ ուրեմն քայլեր է արել կամ ավելի շատ դերակատարում ունեցել անցյալ երկու տարի։ Վերլուծական մեծ աշխատանքի կարիք կա, որպեսզի դրա հիմնը վրա նաև կազմվի արտաքին հետագա քաղաքականությունը։ Իհարկե։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան։ Ձեզ նույնպես։ Դուք դիտում էիք բացարձակ հաղորդումը, տաղավարում քննարկեցի արաբական աշխարհում ձևավորված իրողությունները եւ Հայաստանի առնչությունը այդ իրողություններին։ Իսկ ես քննարկեցի թեման արևելագետ Արմեն Պետրոսյանի հետ, շնորհակալություն դիտելու համար։